Պարոն Սիմոնյան, նախ մեր գործընկերներին ազգային ժողովից դուրս հանելուն անդրադառնանք, ձեր պահանջով, հրահանգով են նրանք դուրս եկել եւ արդյոք չեք կարծում, որ այս պարագայում քաշքշելով լրագրողներին ազգային ժողովից հանելը պրակտիկա նախադեպ արդեն չի, պրակտիկա է դառնում։ Նախ իմ պահանջով չէ, այլ օրենքի պահանջով, սևով սպիտակի վրա գրված է, թե ով կարող է ներկա գտնվել հանձնաժողովի նիստին, հայերեն լեզվով գրած է, եւ քաղաքացիները, լրագրողները, որոնք որ հավատարմագրված չեն, չեն ստացել, զրկվել են, չեն կարող այնտեղ գտնվել։ Ես ուզում եմ հասկանալ մեր լրատվական դաշտի հետ ինչ է կատարում, այսինքն նպատակը գալ լուր տալն է, ինֆորմացիան փոխանցելն է Ա կետից Բ կետ, թե սեփական անձի շուրջ սկանդալ սարքելն է, սեփական հարցի մեջ այնպես ձևակերպումներ անելն է, որպեսզի բանախոսը ինչ որ ձևով հակադարձի եւ դա սկանդալ դառնա, սեփական քաղաքական հայացքները ներկայացնելն է։ Ուզում հասկանամ, ուզում հասկանամ, խանգարում եք ժողովուրդ։ Ուզում հասկանամ լրատվությունը այսօր ինչով է զբաղվում։ Այդ մարդիկ իրավունք չունեն գտնվել նիստերի դահլիճում եւ նույնիսկ որպես քաղաքացի իրավունք չունեն գտնվել այնտեղ։ Դրա համար պետք է հանձնաժողովը նիստ անի, որոշում կայացնի, որպեսզի իրանք կարողանան ներկա գտնվել։ Բայց հանձնաժողովի նախագահը թույլ տվեց, ասաց, Հանձնաժողովի նախագահը նույնիսկ չի կարող թույլ տալ։ Օրենքով հստակ գրած է։ Ամենայն հարգանքով բոլոր հանձնաժողովի նախագահների նկատմամբ, հա, իմ բոլորն էլ իմ գործընկերներն են, բայց օրենքով գրած է։ Հիմա ես չեմ կարող թույլ տալ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճ, չգիտեմ, ինչ որ մեկը ձեզանից գա, նստի, մեկ-մեկ լսի, գնա։ Կարգ գոյություն ունի եւ այդ կարգը խախտվել է։ Եվ ինչի օրինակ լրագրող Վահե Մակարյանի պարագայում իրան դուրս կհրավիրեն, այսինքն իսկ մյուս լրագրողների պարագայում, որոնց հավատարմագրումը նույնպես չի արվել, իրանք չպետք է դուրս Իսկ ինչու հրավիրվեն։ հավատարմագրումից նրան զրկեցին։ Միայն նրա համար, որ տվել են Հայկ Կոնջորյանը մի հարց, որ նրան դուր չի եկել։ Մենք հիմա նորից վերադառնում ենք այն բանին, ինչի մասին ես նոր խոսում էի։ Դուք ասում եք այն, ինչ որ ձեր կարծիքն է։ Դրա հետ կապված, եթե չեմ սխալվում, Ձայնագրվել է։ եթե չեմ սխալվում, դրա հետ կապված այսօր այդ լրագրողներից մեկը բացականչում էր, որ դատական գործ կա եւ այլ, եւ թող դատարանը որոշի, եթե ինչ որ բան նես չի եղել, շատ բարի, շատ բարի։ Պարոն Սիմոնյան, նաև որոշակի առումով սա ըստ էության եւ նաև լրագրողների նկատմամբ ի վերջո չորրորդ իշխանություն են եւ մեկ հարցը չպետք է դառնա, անգամ եթե ոչ թույլատրելի վայրում է եղել, կարելի է նախազգուշացնել լրագրողին, ի վերջո չորրորդ իշխանության դերը պետք է բարձր Նախ եւ առաջ չորրորդ իշխանության դերը պետք է չորրորդ իշխանությունը բարձր պահի եւ լրագրողները իրանց այնպես դրսեւորեն, որպեսզի հասարակ մարդիկ, ոչ թե քաղաքական գործիչները, հաճույք ստանան խոսակցությունից եւ զգուշացնելու հետ կապված իրանց զգուշացվել է, որ իրանք դուրս գան։ Որևիցե դեպք չի լինում, երբ որ առանց նախազգուշացնելու մարդուն դուրս են հանում։ Եթե դուք Եվրոպառլամենտում, որևիցե այլ երկրում, հələ գնացեք, սա ռեժիմային շենք է, ռեժիմային շենք է։ Գնացեք, փորձեք ներս ներխուժել, որևիցե կարգից դուրս, տեսեք ինչ տեղի կունենա։ Չէ, մի րոպե, մի րոպե, եթե լրագրողին պատուհանից են հանում, պետքա դռնից մտնի։ Չէ, դա սխալ արտահայտություն է, դա սխալ արտահայտություն է։ Դա այն դեպքում է, դա այն դեպքում է, դա այն դեպքում է, ճիշտ ես, դա այն դեպքում է, երբ որ խոսքի ազատություն չկա։ Այսօր խոսքի ազատության, չգիտեմ, վերածվել է ինչ որ տեղերի լկտիության։ Այսօր խոսքի ազատությունը դառել է լկտիություն։ Ով ինտերնետ ունի, ով համացանց մուտք գործել գիտի, ինքը ազատ խոսքի հնարավորություն ունի։ Այսինքն համեմատում եք այն ժամանակները, երբ որ կային կառավարվող լրատվամիջոցներին, չգիտեմ, ծեծող, լրագրողներին ծեծող եւ բանանող իշխանություն, խոսքի ազատությունը սահմանափակող իշխանություն, այսօրվա է, երբ որ լրատվական դաշտի 90%-ը ընդդիմադիր է, հես այստեղ կանգնած եք, ինձ ասեք, ո՞րն է իշխանը, ինքն է, որ իշխանության հետ կապ կարա ունենա, հեսա, ասեք, հեսա, ձեզ վառ օրինակ, դուք բոլորդ ընդդիմադիր լրատվամիջոցներ եք, սխալ եմ ասում։ Այո, մենք չեզոք լրատվամիջոց ենք։ Լավ, չեզոք լրատվամիջոց եք, բայց իշխանական չեք եւ իշխանությունը ձեզ չի, ձեր գործունեությանը չի միջամտում եւ չի կարող, չէ, միջամտել։ Դե բա ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ, լրագրողների գործունեությունը երեկվա կամ երեկվա վարչապետի ասուլիսի հետ կապված, հա, ասենք հարցազրույցը, լրագրողը դա ինտելեկտի, դա, չգիտեմ, բովանդակության փոխանակումը, ցուցադրումը, այլ ոչ թե գաս, դու քեզ ցույց տաս, դիմացինին սադրես, քո ելույթը ունենաս, շատ վատ տեղ են գտնվում։ Այլ հարցեր։ Հա, հա, այլ հարցեր ունենք։